Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը առաջարկում է ընդլայնել կրթության նպատակով պարտադիր զինվորական ծառայությունից տարկետման հնարավորությունը, իսկ զորակոչի տարիքային շեմը 27-ից դարձնել 28։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումների մասին նախագծով առաջարկվում է տարկետում տալ նաեւ պետության համար առաջնահերթ կարևորություն ունեցող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորելու դեպքում։ Այդ մասնագիտությունների ու բուհերի ցանկը պետք է սահմանվի ավելի ուշ։ Գործող կարգավորումներով պարտադիր զինծառայությունից տարկետում տրամադրվում է այն դեպքում, երբ քաղաքացին օլիմպիադաների մրցանակակիր է, ընդունվել է աշխարհի լավագույն 50 բուհերից որևէ մեկը կամ կրթության եւ գիտության բնագավառներում ունի նշանակալից նվաճումներ։ Ստացվում է այնպես, որ մեր շնորհաշատ երիտասարդները, տղաները, որոնք ցանկանում են կրթություն ստանալ եւ այդ շարունակականությունը ապահովել կրթության, բակալավրիատի կրթական ծրագրով բացառապես օտար երկրյա պետություններում կարող են ուսումնառել եւ այս փոփոխությունների նպատակը եւ անհրաժեշտությունը պայմանավորվեց նրանով, որպիսի մեր հայաստանյան բուհերին նույնպես տրվի հնարավորություն։ Հետագա ուսումնառության ընթացքում տարկետման իրավունքը կպահպանվի, թե ոչ, կախված կլինի սովորողի առաջադիմությունից։ Միջին որակական գնահատականը, մոգը, պետք է լինի առնվազն 80։ Այսինքն դա շարունակական պահանջ է լինելու բոլոր կրթական ծրագրերի համար։ Եվ այդ լավագույն որակներով մեր երիտասարդ ուսանողները առողջ մրցակցության դիրույթում կհայտնվեն, ինչը հնարավորություն կտա նաև մեզ հետագայում ունենալ նաև գիտամանկավարժական գործունեությամբ զբաղվելու մասնագիտացված կադրեր։ Վերլուծությունները ցույց են տալիս, որ բնագիտական ուղղվածության մասնագիտությունները այնքան էլ գրավիչ չեն երիտասարդների համար, եւ նախագծի հեղինակներն ակնկալում են, որ տարկետման իրավունքով սովորելու հնարավորությունը ավելի պահանջված կդարձնի դրանք։ Պաշտպանության նախարարությունը զորակոչի սահմանային տարիքի բարձրացումը նպատակահարմար չի համարում։ Զորակոչի սահմանային տարիքը սահմանված է Հայաստանի Հանրապետության Արական սեռի բոլոր քաղաքացիների համար եւ կրթության բոլոր աստիճաններով կրթական իրավունքն իրացնող քաղաքացիների պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ենթակա լինելու սահմանային տարիքը նրանց կողմից տարկետում ստանալու հանգամանքի հետ փոխկապակցումն անհամապատասխանության մեջ է մտնում Հայաստանի Հանրապետության սահմանադրության 28-րդ եւ 29-րդ հոդվածների հետ։ Հիշատակված հոդվածները վերաբերում են օրենքի առջև ընդհանուր հավասարությանը և խտրականության արգելքին։ Կրթական գերատեսչությունը մինչդեռ նշում է, որ զորակոչի տարիքային շեմը 27 սահմանելու ժամանակ դպրոցում կրթությունը եղել է տասնամյա, և քաղաքացիները 17 տարեկանում ավարտելով դպրոցը հնարավորություն են ունեցել մինչև 27 տարեկանը ավարտել կրթությունը բոլոր աստիճաններով։ Սակայն 12-ամյա կրթության անցնելուց հետո քաղաքացիները համալսարան են ընդունվում 18 տարեկանում և հնարավորություն չեն ունենում ավարտել ասպիրանտական կրթությունը։ Պաշտպանական գերատեսչությունն ի պատասխան առաջարկում է քննարկել հանրակրթական ծրագիրը 11-ամյա դարձնելու հարցը։ Մնացածը համարում է քննարկելի, առաջարկելով պետության համար կարևոր մասնագիտություններով սովորողների համար տարկետման իրավունքը դիտարկել թե պաշտպանության նախարարության կարիքների, թե կրթության և գիտության ոլորտներում նշանակալի նվաճումների տեսանկյունից։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։